Մարտակերտի շրջանում Բաքու Սահակյանի նախագահության տարիներին կենսական նշանակության շատ հարցեր են լուծվել։ Մի ամբողջ թաղամաս նոր Ղազանչիում շուտով շահագործման կհանձնվի։ Ինչպես այստեղ, այնպես էլ Կիչանում, Նոր Սեյսուլանում, Հովտաշենում ու Նոր Մարաղայում գյուղատնտեսության զարգացման լայն հեռանկարներ կան։ Համայնքի զարգացման շատ հարցեր պայմանավորված են տեղական ինքնակառավարման մարմինների աշխատանքներով, ինչն այսօր չի գոյացնում Բաքու Սահակյանին։ Առաջիկա 5 տարիներին տեղական ինքնակառավարման մարմինների կայացման ուղղությամբ մի շարք միջոցառումներ են նախատեսվում։ Գյուղի զարգացմանը պայմանավորված երկրի առաջընթացը։ Այս համատեքստում միայն գյուղատնտեսության զարգացումը բավարար չէ, առաջիկայում ևս մեծ ուշադրություն կդարձվի մատաղսերն դիդասիարակության ու կրթության հարցերին։ Կրթության ոլորտում իրականացող բարեփոխումներին Նոր Սեյսուլանում հետևում են ուշի ուշով։ Մեր ծնողները անհանգստացած են, արդյոք ինչպես կկանխորոշվի են երեխաների ճակատագիրը, որոնք սովորում են քոլեջներում և միտք ունեն իրենց ուսումը շարունակել բուհերում։ Մեզ հաջողվել է այդ բարեփոխումների առաջին փուլում նման աշխատանք կատարել, որի հետևանքով լարվածություն չի ստեղծել մեր շարքերում, մեր երկրում։ Եթե անգամ նոր այդ տարբերակը կերարուի, համոզված եղեք, որ ոչ թե ձեր համայնքի, այլ որևէ երեխա իր ծնողի հետ դրանից որևէ վնաս չի կրել։ Այս համայնքներում իրականացված աշխատանքները թվերով տպավորիչ են, դրանք հիմք են երկրի հետագա զարգացման համար։ Բաքո Սահակյան իրականացված ծրագրերից հաջողված է համարում հատկապես շինանյութերի տրամադրման գործընթացը։ Ռազմական գործողություններից առավել տուժած Մարտակերտի շրջանի նկատմամբ պետության ընդգծված ուշադրությունն արդարացված է համարում նախագահի թեկնածուն։ Մարտակերտում Բաքո Սահակյանը խոսել է տնտեսության զարգացման ուղղությամբ տարվող պետական քաղաքականությունից շրջանի հարուստ ընդերքի օգտագործումը, համարելով երկրի տնտեսական կյանքի աշխուժացման կարևոր նախադրյալներից մեկը։ Արցախի խոշոր հարկատումների ցուցակում առաջին հորիզոնականը զբաղեցնող բեզմետս ընկերության ներդրումը տնտեսության զարգացման ու աշխատատեղերի ստեղծման տեսանկյունից անգնահատելի է։ 170,000 միջին աշխատավարձով ավելի քան 1,000 աշխատակից ունեցող ընկերությունը նախատեսում է առաջիկայում Կաշենի հանքավայրի շահագործմամբ կրկնապատկել աշխատողների թիվը, բարձրացնել աշխատավարձերը։ Մարդու արժանապատվությունը, մարդու ինքնասիրությունը չոտնահարելու համար մենք պարտավոր ենք մեր քաղաքացիների համար ստեղծել աշխատանքի հնարավորություն։ Բաքո Սահակյանի վերջին հանդիպումը Պողոսագոմեր և Դրմբոն համայնքների բնակիչների հետ էր։ Այստեղ էլ նախագահի թեկնածու ներկայացրել է պետական շինարարության, բանակաշինության ու այլ ոլորտների համաչափ զարգացման իր ծրագիրը, լսել բնակիչներին։ Սամել Բալայան, Մհեր Մկրտչյան, օր։